Եթե Almaty-ին կար Հայաստանը ճանաչելեր Ադրբեջանը 86-ով 6-ով։ Այդ դեպքում ինչու 2021 թվականի հունվարի 11-ին ընդունվեց մի հատ փաստաթուղթ, որտեղ հայտարարության մեջ նշվում է, որ ստեղծվում է հանձնաժողովներ փոխվարչապետների նախագահությամբ Եռակողմ աշխատանքային խումբ, որը մի շարք հարցեր է լուծում, այդ թվում նաև ստեղծվել է դելիմիտացիա, դեմարկացիա։ Այսինքն երկու երկիր իրար սահմանը ճանաչեն։ Եթե Almaty-ին կյանքի կոչված էր, ոնց որ Փաշինյանի հիվանդագին և ստախոս ուղերն է բարբաջում բերանով, այդ դեպքում այս հանձնաժողովի ստեղծելու իմաստը ո՞րն էր։ Այսինքն հանձնաժողովը ստեղծվել է, որովհետև Հայաստանի Ադրբեջանի միջև սահմանները ճշգրտված չեն։ Եվ այդ Almaty-ի թղթի կտորը, որը Հայաստանը չի ճանաչել Ադրբեջանը 86-ով 6-ով, Փաշինյանը թող օգտագործի արտակնոցում։ Իրա ու իրա ընտանիքի անդամների չկա տես թուղթ, հեքիաթներ թող չպատմի։ Այդ համար Պրագայի մի հատ քացով բերին են տվել, մի հատ գլխին են կտացրել։ Այն եվրոպական ներկայացուցիչով է Շարմիշը, մի հատ թքելավրեն։ Իսկ Մակրոնը հիշել է իրա պատանեկան տարիները, ասել է մի հատ շալվարը թանի։ Ուսը տվել են ստորագրել, այդ դրաման է ստորագրել, եկել աստեղ, բան է, մտացոր սագրյան ման ոչխար են, չէ մենք ոչխար չենք, կենթանին ինքն է, եվ չպործի խապել մեր ժողորդին, հեքիաթներ պատմել, եվ կերակրատաշտի մոտ կանգնած պղծվածները, այլասվերատները, գրանտակերները ազդեցան, գործակալները, բերանները բացել են, աղմուկ են հանել, գլուխները պատով թողեցան տան, շատ պարզ է, ամեն ինչ շատ տրիվիալ է։ Եթե Հայաստան նորից եմ ասում, հասկացող ու չհասկացողի համար, եթե Հայաստանը 91-ին Almaty-ի հրճուկը ստորագրել 92-ին վավերացել էր, ուրեմն Ադրբեջանի տարածքը պետք է ճանաչի, չի ճանաչի Հայաստան, Լևոն Տեր-Պետրոսյանը չի ճանաչի, 94-ին վերապահվող փաստաթուղթը ստորագրել, որի մեջ Ղարաբաղ չի եղել։ Դրանալ սրան կանչել են Պրագա ակաշները, ձգել են ասել են ստորագրի Almaty-ին։ Ռուսաստանի նախագահը մեզ ասում է, նախ այսօրվա իշխանությունն է, այսօրվա։ Իսկ վաղը չէ մի սորը գալիս է նոր իշխանություն։ Ասում է Իլհամ Հեյդարովիչ, դու ընդունում ես, որ 2022-ի հունվարի 11-ին փաստաթուղթ է ստորագրել։ Ասում է հա, ոնց կարամ չընդունեմ, տակը ստորագրությունն է։ Եռակողմից երկրորդ փաստաթուղթ։ Ասում է ընդունում ես, որ հանձնաժողով դիստեղծ ու ստեղծվել է փոխվարչապետներ դելիմիտացիայի և դեմարկացիայի, ճիշտ է։ Դե ասում է հիմա դնում ենք դելիմիտացիա, դեմարկացիա ենք անում։ Այն որ քո բանը երազախապության պատկերացնում էր քո երկիրը 1920-ի դեկտեմբերի 2-ի Ալեքսանդրոպոլի պայմանագրով, այդ գնաս ընտանիքի տանտամներին, կասես